Այս ամենի վերջը ինչպես եք տեսնում դուք։ Այս ամենի վերջը տեսնում եմ բարեպաշտ հայերը, ազգասեր հայերը, հավատք ունեցող հայերը հավաքվեն իրար հետ, ելնեն, պայքարեն, պաշտպանեն իրենց հայրենիքը։ Էս ինչ որ կա սարքած է, հասկանալի է, Ղուկասյանը նմանատիպ բաներ չի արել, սա տեսակի կռիվ է, տեսակի կռիվ է։ Իշխանությունների հետ պայմանավորվեք եւ դա արժանա ձեր ազատության։ Իմ արունը, իմ կատը թույլ չի տալիս նմանատիպ ապրելակերպ, երբ որ բացեք իմ կենսագրականը, հորս, պապերիս գրված է մաքուր, ճիշտ, հայրենասեր, Պայրադշտի տղա։ Ես էլ նույնն եմ ու տենց կմնամ։ Պարոն Ղուկասյան, Պարոն Ղուկասյան, Դու հա մի խառնվեք, հա։ Մենք հարցազրույց չենք անում։ Այս առաջադրում փաստացի։ Է, հա, թող ենեն, ինչքան կուզեն ենեն։ Ոչ, չէ, չէ։ Էս կողմ։ Տեսակի կռիվ է, տեսակի, էս կողմից։ Էս կողմ, ընկեր, Հա։ Տեսակի պայքար է։ Էս կողմ։ Ինչ։ Ընտանեկական Ղուկասյանների վրա հոր ու տղու նստցրել են, սաղ ազգու երամին տանել։ Ինչ ասեմ, ոչինչ, բան չկա։ Մի դատեք, որ չդատվեք, Աստվածաշունչն ասում է, մի դատեք, որ չդատվեք։ Ինչ բրտեք ձեր չանաղ, ենք ու կա ձեր գդալը։ Սպասեք, կգա ժամանակ, ամեն մեկը իր արածը, իր արածի համար պատասխան կտա։ Ժողովուրդ ջան, մենք հարցազրույց չենք տալիս։ Հայաստանի Հանրապետություն։ Հանեք դուրս։